Հարկային նոր օրենս գրքով 2018 թվականից նոր գործառույթներ ու հասկացություններ կավելանան ոլորտում, որը տրանսֆերային գնագոյացումն է։ Այս մասին որոշ պարզաբանումներ է մեզ համար արել BDO Armenia ընկերության աուդիտի մենեջեր Արամ Գևորքյանը։ 2018 թվականի հունվարի 1-ից հարկային նոր օրենս գիրքն արդեն ուժի մեջ կմտնի, գիտենք, որ այնտեղ նոր բաժին է ավելացել, որը վերաբերում է տրանսֆերային գնագոյացմանը։ Խնդրեմ բացատրեք, թե դա ինչ է իրենց ներկայացնում և առհասարակ ինչ առանձնահատկություններ ունի։ Տրանսֆերային գնագոյացումը վերաբերում է համատեղ վերահսկողության տակ գտնվող տնտեսվարող սուբյեկտների գործարքների գնահատման կանոններին և մեթոդաբանությանը։ Հայաստանում տրանսֆերային, ինչպես նշեցիք, դա նոր հասկացություն է, տրանսֆերային գնագոյացումը, մինչև այսօր որևէ կերպ օրենսդրողին կարգավոր չի եղել։ Հարկ է նշել, որ Հայաստանը տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպության անդամ է, և այդ իսկ պատճառով տրանսֆերային գնագոյացման մեր կանոնները հիմնականում հիմնված են այդ կազմակերպության կողմից որդեգրված սկզբունքների վրա։ Իսկ ո՞ն է տրանսֆերային գնագոյացման կարգավորումների մեխանիզմը։ Կան դեռ իրավական ակտեր, որոնք չեն ընդունվել կառավարության կողմից։ Տրանսֆերային գնագոյացումը կիրառելի է այն կազմակերպություններին, ովքեր հարկային տարվա ընթացքում իրականացրել են որոշ ծավալով վերահսկող գործարքներ, ծավալը սահմանվել է օրենքով 200 միլիոն դրամ։ Վերահսկող գործարք որպես նոր հասկացություն է, դա համարվում է կապակցված անձանց միջև կատարված գործարքներ, այդ կապակցվածությունը սահմանում է օրենքը, կան կապիտալով կապակցված, կան այլ կերպ, օրինակ մեկը մյուսի նկատմամբ, եթե վերահսկողություն իրականացնում, դրանք են կապակցված համարվում, բացի կապակցված անձանց միջև գործարքներից նաև սահմանվում են որպես վերահսկող գործարքներ օֆշորային երկրներում գրանցված սուբյեկտների և Հայաստանի հարկվճարողների միջև գործարքները անկախ կապակցվածության հանգամանքից։ Մեխանիզմը հաշվարկի սահմանում է օրենքը մեթոդներով, այդ հայտնի 5 հայտնի մեթոդներ կան, դրանցից մեկով պարտավոր է հաշվարկի տնտեսվարող սուբյեկտը, ճշգրտի հարկային հաշիվը, եթե հարկ կա, որտեղ հարկերի հաշվարկում հարկման բազան հաշվարկելից կիրառվում է ըստ օրենքի պարզած ձեռքի հեռավորության սկզբունքը։ Դա նշանակում է, մենք պետք է հիմնվենք փոխկապակցված չհանդիսացող անձանց միջև գործարքներում կիրառված գների վրա։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։